Այսօր մեծ թվով չափահասներ ու երեխաներ կդարաբին հոգեգան հիվանդութենե, որ գաստի անոնց մտածելու կարողության, սկացումներուն, չիղերուն, ուրիշներու հետ փոխհարաբերության եւ ընդհանրապես առօրյա կյանքին։ Եթե հոգեգան հիվանդությունը չթարմանվի, ձանար հետևանքներ կգրնա ունենալ, ինչպես օրինակ անգայուն հարաբերություններ, մեկուսացում, կորձազրկություն, թեղանութերու մոլություն, փանդարգություն, դնազրկություն եւ ինքնասպանություն։ Հոգեգան հիվանդությունը չի նշանակեր, թե դարաբողը անձը խելակար է, իրոք անգրնա թարմանվիլ հոգեբուժությամբ եւ թեղերով։ Օգնությունը ստանալու համար հերացայնեցեք այս թվին, ձեր խոսակցությունը քաղնի և աբահով կբահվի։